ես բաժնի ընդգրկելու համար քուլիզանություն այդ հետո սա ուղարկել։ Դու հիմա քեզ կարգավիճակ ունեիր, վկա է իր հարցակնվում։ Ես վկա եմ հարցակնվել։ Հա, բայց դուք մեղադրանք չայլի ձեր ինքը կարծեմ մեղադրանքը ո՞նց հիմա քեզ մեղադրանք առաջադրվել է։ Ո՞նց հասկացա, այո, ասենք քրեական մեղադրանք, այսպես արդեն։ Ի՞նչ մեղադրանք ասել են քեզ, որ հուլիգանություն հասկացա։ Իսկ ի՞նչ բռնություններ են քո հանդեպ կիրառվել։ Հանդեպ բռնություն չի եղել, չեն խտրել, ուղղակի այդ ձերբակալ են քաշելով ֆերալ մենք դա։ Բայց ի՞նչ էի անում, որ տարա։ Նստած էինք հրապարակի աթիճաների վրա ավտության։ Արդեն Վաղրամյանից հետո, երբ որ սկսեցին ջրել եւ մաղակներով հարցակել վրաներս, ես շանկ ավտոսյան հրապարակ, որտեղ նստեցինք արդեն մի ռոպիերի 100 ռոպի, ասես բոլորը ձերբակալացին արդեն։ Քեզ խփել են։ Չէ, ինչ չեն խփել բոլորը։ Իսկ տեսել ես, որ խփել են մյուսներին։ Դե տեսա, որ արդեն ձերբակալուց փելով էին ձերբակալում։ Ձերբակալում են, ասեն։ Ներքևից ովը պետք է գար, հաթը փելով, ստե փելով։ Իսկ ինչ էին խփում, անդիմանում էին, թե ուղղակի խփում։ Դե ուղղակի արդեն այդպես էր վիճակը, արդեն հրամանակար խփելու խփում էին։ Իսկ քեզ կանչեցին։ Չէ, ինչ չեն խփել ընդհանրապես։ Ոչ Բաղրամյանում, ոչ էլ հրապարակում։ Իսկ հրապարակում ուղղակի նստած էիր, հա, այդպես քաշքշելով բերեցին։ Այո, երբ որ իջանք Բաղրամյանից, ասենք հրապարակի աթիճանների վրա, որ բեմը կա, հրապարակ դից շփտակ կազմեցին, ես բոլորին ձերբակալեցին։ Իսկ քեզ նորից են կանչելու, որ Բաղրամյանից գնանք աթիճան հրապարակ շարունակենք մեր ստացումը։ Բայց պաստորեն եկան այնտեղ է ձերբակալեցին։ Հենց այդտեղ ձերբակալեցին։ Բայց իհարկե ինչ որ մեկի մեղադրանք առաջացել են, էլի։ Ես որքան տեղական բոլորին եմ մեղադրել։ Ստորագրել եք երբ առաջացել։ Ինչ որ փաստաթուղթ ստորագրել եք։ Ես վկայությունն եմ տվել, ցուցումը չեմ տվել, ես ստորագրել եմ որևէ։ Ինչ հարց են տվել ձեզ։ Քնչական կոմիտեի։ Այստեղ ինչ հարց տվեցին ձեզ։ Թե ճանաչում ղեկավարներին, թե ոչ։ Ղեկավարներին ասելով ու նկատի կազմակերպիչներին առանձին է անուններ էին տալիս, չէին տալիս, ասում են ճանաչում, ոչ իհարկե ասում չեմ ճանաչում, հետո հարցին թե ճանաչեմ ստացուցի ղեկավարներին, իհարկե չէի ճանաչում, հետո ասում թե ինչու չեն ենթարկվել, ինչու են խախտել ղեկավարական կարգը։ Ինչ էի պատասխանում։ Դա դիսկոպը չեմ կարող ասել, բայց պատասխանել եմ բոլորին։ Ահա դուք քանի տարեկան ես։ 17։ Անչափահաս էր, ասենք, ձեր անազգանը։ Էրիկ Իսրայելի։ Լավ, քանի ծնող չեն հրավիրել։ Ծնողը այստեղ է։ Իսկ քանի րոպե խոսեցիք իրենց հետ, քանի րոպե տվել ձեր հետ քաղաքակոմիտեում, ասել ոչ մի 40 րոպե։ Այսքան ժամանակ խոսել եք։ Ծնողի ներկայությամբ, բայց հարցակնվել։ Ես ծնողուդ քեզ հետ եղել հարցակրում շատ ժամանակ։ Իսկ մեքենայի մեջ ինչպես են վերաբերել քեզ։ Մեքենայի մեջ այդպես չեն կարող ասել, ոնց որ ոնցին եղել է, բայց ասենք այդ տոնը, ասենք հայոյի էլ բան։ Մեքենայի մեջ շիղել, ոնց որտեղ փուլ չեն դել, ասենք ոչ փորձել ենք կոնտակտի մեջ մտնել ոստիկանների հետ, ոչ էլ ինչ որ բան անել, քանի որ արդեն պարզ էր, որ ինչ կլինի։ Իսկ ովքեր էին ձեզ այդ մեքենայի մեջ, գիտեք, մնացածը։ Ինձ այդ Արմեն Մկրտչյաններ։ Այստեղ Արմեն Մկրտչյանը։ Տեղյակ չեմ միշտ ասում։ Էլ Նավակ Ջորջովն է, Վիլեն Գաբրելյանը, Վերեն Կեներից մի քանիսը, Արտյոմ Տիգյանը, Սիմավորյան, այդպես մի քանիսը դա չեմ ճանաչում։ Իրեն էստեղ է, թե էլի չգիտեք։ Տեղյակ չեմ միշտ ասում։ Ձեզ բայց արդեն այդ դիվոր։ Իսկ ձեր հետ եղածների հանդեպ բռնություն կիրառվել է, նշեցիք անուններին։ Չէ։ Իս դուրս է այդպես չեմ ասում, որտեղ շատ կարճ տևեց։ Միանգամից եկան եւ բռնեցին տարան։ Ո՞վ։ Բայց արդեն ստացելով հարվածելով այդ գործունեությունները կատարում։ Իսկ ձեզ այս դուրս գալու պահին ավտոմեքենան մտնելուց հարվածեցին քացով, ոդկով նոր մտցրեցին, այնպես որ շատ մցրեցին։ Քեզ էլ, հա։ Չէ, ինձ շատերը կանում են։ Իսկ այս պահին երբ որ դուրս եկաք, ձեզ ինչ ասացին։ Էլի է գալու, թե կանչելու են չեն։ Հարավից այստեղ են։ Արդյունքը դեն։ Ես չեմ կարող, եթե կարող եմ վերցնել։ Իսկ ինչ որ փաստաթուղթ քեզ չեն տվել, որ վկա ես կամ վկա չես։ Ծանոցում են տվել պահանջով։ Ինչ, հա, մի հատ կարող եմ տեսնել։ Հա, ձերբակալության մասին ծանոցումն է։ Հիմա քեզ մոտ ոչ մի փաստաթուղթ չկա։ Չի ասում, ի՞նչ։ Իսկ քննիչը ձեզ որ քննում էր, հիշում